աստղեր մեր Իսուս Քրիստոս ամեն։ Հայր մեր, որ երկինս ես սուրբ եղիցյանում քո, եկես սե արքայություն քո, եղիցին գամքո որպես երկինս եվ երկրի։ Ասաց մեր հնապազոր դուր մեզ այսով, և թող մեզ սպարդիս մեր, որպես և մեր թողում մերոտ սպարդապանած, և մի տան իրս մեզի փորձություն, այլ պրկյաս մեզի չարել, սիկոյ արկայություն, և զորություն և պար, հավիտյան ասավիրենից ամբեն, որդնյալ հոգի ծուրբ աստված ճշմարից։